Ներեցեք, ես տեղեկացա, որ ձեր տունը հիմա խուզարկում են։ Ինչ եք անում այնտեղ։ Այնտեղ խուզարկություն չի։ Չէ, հիմա ձեր խնդիրը, ներեցեք, ձեր խնդիրը որ միասին ո՞րն է, ինքը կգա, բայց ձեր մեքենայով չի գալու։ Բայց մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե, ես մի բան ասեմ։ Առանց մենք պայմանավորվել ենք, որ առանց ինձ Ներեցեք, դուք իրավունք չունեք սահմանափակեք նրա Մենք պայմանավորվել ենք, որ առանց ինձ խուզարկություն չի լինելու մեր տանը։ Քննչական գործողություններ մի խանգարում։ Ո՞վ է խանգարում, դուք սկսել եք ձեր, ներեցեք, դուք ձեր Մենք չենք կարող գործողությունը չեք սկսել։ Չէ, չնստեք մեքենան։ Մի վայրկյան, ես հիմա ես հիմա ոտքով մեր կողքի շենքում ենք։ Եկեք բան չանենք, տղեկ, նորմալ դուք ձեր աշխատանքը Իրանք հիմա ուզում են, այսինքն մեքենան նստացնեն, Մենք զրկեն ոտքով ազատությունից։ կշարժվենք։ Ինչ խնդիր։ Իրենց խնդիրը դա է, զրկել ազատությունից։ Իրենց նպատակը դա է։ Ուղեկցելու խնդիր չկա։ Այո, Չէ, այս միասին պահին իմաստ չկա։ Իրենց խնդիրը ազատությունից զրկելն է։ Այս կողքի շենքում մենք կտեղափոխվենք։ Գիտեմ, մի Ինչու րոպե, ոտքով կգնանք, մի րոպե ուր տանեք։ Ոչ մի խնդիր չկա։ Խնդրում եմ նստեք մեքենան։ Հա, բայց ինչ Ինչի համար նստել։ Ներեցեք, դուք Քննչականի ով եք, տղաների հետ դուք ով եք, որ կտեղափոխվենք։ ուզում եք, որ Մենք նստեն ձեր քննչականի մեքենան։ տղաների հետ Դուք ով եք։ Դուք ով եք, որ քաղաքացուն ասում եք նստեք մեր մեքենան։ Ներեցեք, դուք ով եք։ Դուք ով եք, որը պահանջում եք։ Դուք ով եք, որ պահանջում Մենք եք։ քննչականի տղեքին ասացի, որ մենք իրար հետ քայլելով կգնանք։ Սա կողքի շենքն է։ Եկեք, եկեք լարվածություն ավելնոր չառաջացնենք, մանավանդ լրագրողներին ես պետք է ժամը 12-ին բրիֆինգ տայ։ Հիմա բրիֆինգով կշարունակենք մեր ընթացքը։ Դուք գնացեք բակ, տեղը գիտեք, ենթադրում եմ։ Մի հատ նկարեք այս մեքենան եւ այս անձանց, ովքեր որ ուզում են ուղղորդել պարոն Թևանյանին այս մեքենայի մեջ։ Խնդրում եմ, ինձ մի հպվեք։ Ինչ եք ասում, ձեզ հետ եթե Ես ուզում եմ սահմանափակված է հասկանամ պարոն ինչ Թևանյանի բաներ է, էլի, ինչ հիմքով է, որ դուք ուզում եք անպայման ինձ մեքենայով ուղեկցել։ Ո՞րն է հիմքը։ Ներեցեք, դուք ինչի եք հպվում պարոն Թևանյանին։ Դուք ինչ Մի հատ բան իրավունքով ասեմ, եք կպնում պարոն Ո՞րն է Թևանյանին։ խնդիրը, որ դուք ուզում եք, որ մեքենայով տեղափոխվեմ։ Դե Այսինքն քննիչներից պայմանավորվեցինք, որ պարոն քննիչ, ինքը համաձայն է ոտքով գնալու, ոչ մի խնդիր չկա։ Այսինքն ես այդ ինչ մի խնդիր ունեմ, որ պետքա ոտքով չտեղաշարժվեմ։ Ի վերջո դուք խուզարկությունը կարող եք իրականացնել առանց պարոն Թևանյանի։ Չէ, բայց հիմա տանը մեր խուզարկությունը։ Այո, սկսել էին։ Մեքենան Բայց առանց ինձ ինչի Մենք անվտանգության էլի քննչական գործողություն ենք կատարում։ Հա, բայց Հիմա մենք սենց չի լինի, բայց մենք քայլելով մենք գնենք։ բայց Հիմա մենք մեքենան բայց մի նստեք, վայրկյան, գնում ենք։ մենք պայմանավորվեցինք, Հա, որ գնալու առանց ենք, իմ արդեն ներկայության, քննչական Բայց դուք ինչ գործողություն եք առանց իմ ներկայության ինչի Քաղաքացի է մեր տանը խուզարկություն Մեքենան կատարում։ Ով է ասել, որ Ես դուք իրավունք ունեք մեկնաբանությունը ձեզ չեմ մարդուն տալու։ Դիմեք մեր լրատվական ծառայություն տվեք։ Պարոն Ներեցեք, Թևանյան, որ անվտանգության օրենքով եք մեր քննչական պահանջել։ գործողությանը մի խոչընդոտ։ Այսինքն դուք ինչ քննչական գործողություն Մի եք անում։ խոչընդոտեք։ Սկսել Հիմա եք, հիմա սկսել եք ձեր Մենք անելու եք, պայմանավորվեցինք, որտեղ ինչ, ուր է ձեր պայմանավորվեցինք, որ քննչական առանց իմ գործողության ներկայության, հիմքը։ առանց իմ ներկայության Պարոն Թևանյան, ձեզ որոշում չեն տվել, որ ինչ Գիտեմ։ քննչական, մենք քննչական գործողությունը ձեր աշխատանք սենյակում եւ աշխատանքային պայմանավորվեցինք, վայրում որ առանց Թողեք դուրս գամ, էլի ես։ ավարտել ենք քննչական խուզարկություն մեր տանը, բայց գործողությունը։ հիմա փաստորեն իմ բացակայությամբ Չէ, մեր տանը որոշումը ձեզ խուզարկություն չէ ներկայացվել։ եւ նաև որոշում չկա։ Այսինքն այս քննչական գործողությունը Ես չգիտեմ, ես չգիտեմ, կարող է ջարդե դուռը մտել, ես չգիտեմ, տեղյակ չեմ։ Որի որոշման Ինձ համար անհասկա, մենք պայմանավորվել ենք, որ առանց ինձ մեքենան ուզում են պարոն Թևանյանին առևանգել։ Ուղղությամբ տանել։ Այո, բայց չի բացառվում։ Այո, չէ։ Ինչու չեք կարող քայլել գնալ, Ես չգիտեմ, իրանցից մեղադրյալի հարցրեք։ կարգավիճակ։ Ես իրանցից հարցրել։ Ոչ մի կարգավիճակ չունի։ Ձեզ քննչական Չունեն, չունեն, չունեն։ Ես խնդրում եմ պարզաբանումները դուք լրագրողներին ներկայացրեք։ Ես պարզաբանումներ Բայց ինչի եք պահանջ ներկայացնում, ինչ եք խնդրում, դուք ով եք որ խնդրեք, Հասկացա, բայց ներեցեք, ուզում դուք ով հասկանամ եք որ տարբերությունը խնդրեք։ ուզում եմ հասկանամ Սա ոտքով հարցերը քննիչի։ Ոտքով մենք արդեն հասած կլինեինք։ Մեքենա, խնդրում եմ։ Քանի մետր է այստեղից։ 50 մետրը մենք ավելի շուտ կհասնենք, քան ձեր մեքենայով։ Թույլ տվեք անցնենք, գնանք գործողություն։ Ասեք, իմ Խնդրում անվտանգությունը եմ, ես մի ապահովում։ խոչընդոտեք քննչական գործողությանը։ Թույլ տվեք ոտքով Հանգիստ գնանք։ ոտքով տեղափոխվենք, ինչ խնդիր կա։ 50 մետր է այստեղից։ Թույլ տվեք, որ մենք մասնակցենք քննչական գործողությանը։ Մեզ մի խոչընդոտեք մեր տեղաշարժվելու իրավունքը։ Ձեր տեղաշարժման իրավունքը Հիմա այս պահին այս դիմակավոր մարդը խոչընդոտում է։ Ցանկանում եք ձեր բնակարանի խուզարկությանը նույնպես ներկա գտնվել։ Ոչ թե նույնպես էլ ասացի, որ առանց ինձ իմ բնակարանը չխուզարկել։ Հա, դրա համար էլ սպասում ենք, որ ձեր բնակարանը 50 մետր է ինձ տեղեկացնում են, որ մեր տանը արդեն խուզարկություն է կատարվում։ Ձեր տանը խուզարկություն չեն կատարում, քանի որ դուք պետք է մոտենաք, որ ձեր տանը Դե թույլ տվեք գնանք այնտեղ, տեսնենք ինչ է կատարվում։ Այսինքն, Բայց ինչի մեքենան, դուք ինչ եք մեզ ապօրինի պահանջ ներկայացնում ձեր մեքենան նստելու։ Մենք իրավունք ունենք ազատորեն տեղաշարժվելու։ Թույլ տվեք մենք գնանք։ Մարդիկ մտել են մեր տուն։ Ձեր տունը կա մտել։ Չէ։ Այսինքն դուռը բացել մտել են ձեր տուն։ Չգիտենք, չգիտենք ինչ է կատարվում։ Ինչ ունեմ, այնտեղ գնանք տեղ։ Հասկացա, թույլ տվեք գնանք, 50 մետր։ Ներեցեք, դուք ինչ եք կպնում։ Ինչ եք կպնում։ Առաջարկում եմ աշխատակիցների հետ մոտենալ ձեր բնակարանը։ Բայց ինչի նստեն ձեր մեքենան։ Ես մի վայրկյան հիմնավորումը ասեք։ Հիմնավորումը ասեք ինչն է խանգարում, որ մենք ոտքով գնանք, և դուք ուզում եք, որ ես մեքենայով տեղափոխվեմ։ Ո՞րն է տարբերությունը։ Հրատապությունը։ Եկեք ոտքով։ Ուրեմն ես ձեր հետ կարող եմ գրազ գալ, որ մենք դուք կամ մենք միասին ոտքով ավելի շուտ ենք հասնելու մեր տուն, քան մեր մեքենայով։ Վստահեցնում եմ ձեզ։ Այսինքն դուք ոտքով եք ցանկանում մոտենալ։ Այո։ Հասկանալի է։ Գնացեք։ Դե թույլ տվեք գնանք։ Շնորհակալություն ձեր աշխատանքի։ Թույլ տվեք անցնենք։ Որ ջան, հիմա չեմ հասկանում։ Հրավիրում ենք զբոսանքի։ Մի գոռը։